Լայմը և այսօր ես ուղղակի պտտում էի այստեղ և գտա եսիմինչ գյուղ։ Եվ ասեցի նկարեմ վիդեո, նայենք այսօր էս ինչ գյուղ ա, ինչ ա, вообще ինչ կա չկա։ Միանգամից գնանք ստեղ նայենք։ Դե деревнյանս, ոյ, գյուղը սենց լավը չի։ Ո՞վ ա լացում։ Ախպերս, դու ես։ Հա։ Հա, ինչի՞ ես լացում։ Ես մի օր գնացել էի ընկերոջս մոտ ուրիշ գյուղ, եկել տունս քանդել են, էլ ապրելու տեղ չունեմ։ Ո՞նց թե, որտե՞ղ ա տունդ, որ քանդել են։ Էս հա։ Հա։ Դե, ես ինչ կարամ ասեմ, դե։ Հուսով եմ, նայեմ, ես բլոկ ունեմ։ Լավա, արա, ես բլոկ ունեմ։ Ժիջել, ես կարամ քեզ օգնեմ։ Հա, հա, ես էլ հավատացի։ Ես իրականում եմ ասում։ Ես բլոկեր ունեմ ու կսարքեմ քեզ համար թազա տուն։ Իրոք։ Հա, հա, իրոք, ուղղակի պետք ա մի քիչ ժամանակ սպասել։ Ինչքան։ Է, քանի որ մենք Minecraft-ում ենք, մի 15 րոպե։ Լավ, մերսի։ Լավ, դե գնա, ես ստեղ տունը սարքեմ։ Լավ, մերսի, բարի մարդ։ Գնա, այս ժիջելի համար սարքել եմ։ Ժիջել, տունդ ո՞նց է, հա։ Շատ լավ է, մերսի, բարի մարդ։ Տունդ շատ է եկել աչքիս, տենում եմ։ Հա, հա, շատ լավ է։ Դե լավ, էս տունը քեզ, մտի սովորի քո տունը, ես գնամ ձեր գյուղը նայեմ։ Գնա, գնա, լավ մարդ։ Գնացինք, ժողովուրդ ջան, այսօր ես այս սենց բարությունը արեցի, ես ուղղակի չհասկացա ոնց սենց եղավ, բայց բախտս բերեց, որ ես հետս բլոկ ունեի։ Ահա։ Էն ո՞վ ա գոռում, հələ սպասեք։ Էս ո՞վ ա, էս դու ես։ Ժիջել, ինչու ես լացում։ Ուտելիք եմ ուզում, երեք օրը բան չեմ կերել։ Հələ սպասի, սպասի։ Ես կարամ քեզ օգնեմ, ես արդեն ուտելիք ունեմ մոտս, նայի։ Իրոք, դու խնդրում եմ ինձ։ Լավ, լավ, հեսա, հեսա, սպասի։ Մի քիչ տանք կեր։ Հեսա։ Ժիջել, բայց ինչի՞ ես սենց, սենց։ Ուտելիք ախի չունես, չես աշխատում։ Չէ, ես հիվանդություն ունեմ, ինչ կորց տենում եմ, ասում եմ, կարելի է աշխատեմ, ինձ ասում են չէ։ Վայ, Ժիջել, ախպեր, շատ մեղք ես, ախպեր, բա քեզ ո՞վ ա օգնելու սենց։ Երբ որ սենց հիմա ուտելիք չունես, ասենք քեզ հիմա տվեցի։ Չգիտեմ, ախպերս, ինչ եմ անելու։ Դե, давай տենց անենք, ես ամեն օր կգամ քո մոտ և քեզ ուտելիք կտամ, ամեն ինչ կտամ։ Հա։ Հա, իրոք։ Հա, հա, շատ իրոք։ Լավ, մերսի, բարի մարդ, ես գնամ, բայց կարող ես հիմա մի քիչ էլ ուտելիք տալ, շատ եմ սոված։ Հեսա, հեսա, այ ախպեր, էդ ինչքան չէիր կերել, ախ։ Բա ինչքան չէիր կերել։ Ասում եմ էլի, երեք օր ա չեմ կերել։ Վայ, ախպեր, շատ մեղք ես, լավ դե, ես քեզ ամեն օր կգամ, ստեղ ուտելիք ամեն ինչը կտամ։ Լավ, մերսի, բարի մարդ, ես գնամ իմ տուն։ Ժողովուրդ ջան, էլի բարի գործ արեցի, ես չեմ հասկանում ուղղակի ինչ ա էս գյուղում կատարվում, ինչի ա ստեղ սենց բաներ կատարվում։ Զոմբիներ են, հորս արել, փախանք, փախանք։ Արա, բլոկ, կացում ենք։ Տղոք ջան, ես քանի որ պառկելու բան ունեի, ահա, տես, ինձ տերին որ տվի, մի հատ էլ մնաց, քանի որ մութը ընկավ, եկեք քնենք, արթնանանք։ Ա, չեմ կարող արա։ Ոնց անեմ դա։ Օй, մոնստր կա։ Պետք է գնալ դրանց ուղղակի սպանել մի հատ։ Ինչ արա, ասեք, ժիտելերուն սպանանում, արա, արա, ա, նա, հասկացա, նա, օխորա խփում ո, նա, հասկացա, արա, ժիտելերուն ձեռք չտա, հետո արդեն ես կգամ այս գործի մեջ, արա, ես ձեզ կսպանեմ բոլորը։ Всё, մինուս 1։ Գնացինք քնելու, էլի արա, վայ, հոգիս արա, արա։ Դրանք ինչ են ուզում։ Օ, վայ, քո հոր։ Նա, ասեմ, всё, գոցեցինք։ Հիմա, արա։ Վայ, հորս արի, ժողովուրդ։ Դե լավ, եկեք ես հիմա բոլորին էդ սպանեմ, առավոտ կա, ես կշարունակեմ վիդեոն։ Վերջապես էս զոմբիները էլ մոտ չեն տանի, արա, ժիտելները։ Ֆու, հոգնեցի։ Ժիտել, ո՞նց ես։ Լավ է։ Всё, ես մտածեցի, բան, մի բան եղավ։ Արա, էս ինչ ա, արա, էս ինչ պաուտինա ա։ Պետք է էսի երկար-երկար ջարդել։ Սենց լավ, ես ուրիշ բան կանեմ։ Մի բարի գործ կանեմ էս գյուղի համար։ Արա, էլի էս ինչ ա էս գյուղում կատարվում, ես չեմ հասկանում։ Ոնց են մարդիկ այստեղ ապրում։ Ուղղակի չեմ հասկանում։ Եկեք այս գյուղի համար մի հատ էլ բարություն անենք, որտեղ այստեղ ես տոնում եմ ծառ, հա, բայց շատ չի երևում, հա, էլ պետք է, այ, սենց մի քիչ ծառեր դնել և ժամանակին այս ծառերը կմեծանան և այս գյուղի մարդիկ, ժիտելները կունենան ծառ և ծառերը կջարդեն, դե դրանով ամեն ինչ կարող են իրենց սարքել։ Սենց։ Այսօր ժողովուրդ ջան, ինչ եղավ, ուղղակի գնացել էի պտտելու մի քիչ հանգստանալ և եկա ստեղ օգնեցի գյուղի, մեծ-մեծ գյուղի։ Ուղղակի։ Լավ, սենց, օй, սխալ, ա, չէ, չէ, էլ տրվել։ Դե, հերիք ա, չէ, ժողովուրդ ջան։ Ինձ թվում է պետք է վերջացնել վիդեոն, որովհետև ես արդեն շատ բարիություն արա այս գյուղի համար և կանեմ մյուս ժամանակներում և դուք էլ, ժողովուրդ ջան, միշտ արեք բարիություն և խնդրում եմ դրեք լայքերը և բաժանորդագրվեք և ձեր լայմը բոլորիդ։ Ցտեսություն։